ակնհայտորեն թաքցրել է, որքանով է այս ամենը ըստ ձեզ իրավաչափ։ Դուք այնպեսի հարց եք տալիս, այստեղ մի հատ իրավաչափ, մի ինչ որ կետ կա, մի դրույթ կա, որ ես էլ մի հատ իրավաչափ չի, հա։ Լսեք, այսքան նախարարը նշանակեց այս խելոքը, ում կենսագրականն է կարդացը, ոչ մեկի։ Ինչու չեք կարդացը, գիտեք, որտեղ կենսագրական չունեն։ Հələ էս Պապիկյանը մեկին դանակով խփել է։ Միքել նստել է։ Մանա։ Չէ՞։ Բա ո՞նց անենք։ Հիմա նրանք էլ չունեն։ Եթե ասենք, թե դանակով չի խփել, ընդհանրապես ասելու բան չկա։ Հələ սրան ասելու բան կա։ Սա էլ խրոխտ ասում է Պարզենկով ասել, թե իրանք, այն որ ինքը կեղծիկա գործը, կենսագրականը չի գրել դատվածությունը։ Այդ ոչինչ։ Այդ ոչինչ, այդ նորմալ, ասենք թե մի հատ մուշտի է տվել, էլի, ինձ հա, բանի, ըստ Թումայանի, չէ՞, մուշտին Դրոգման Եգորը Թումայանն էր, վայ չէ, Թումայանը չէր, պարզվում է։ Հիմա տենց է, դուք ինձ հարց տվեք, օրինականությունից հարց տաք Հայաստանում, քանի սա վարչապետ է, ամբողջը բռնության կոչեր է անում սա։ Մարդկանց հանիրավի մարդկանց վրա հարցակումներ է կազմակերպում փողոցում։ Այսը դուք ինձ հարց եք տալի, Պապիկյանը գրել է, ջանդ եմ գրածել, չլի դանակարել է։ Իսկ անդրադարձակ նաև հանրակրվեին, որ օրենքի սահմանում ևս չի կարող լինել, այսինքն ինչ անօրինականություններ, ինչ ընտրակերտարություններ ես ձեզ կդիմեն կամ կդիմեն, թե ոչ։ Նախ եւ առաջ այդ հանրակրվեին առանց ամրական դատանիլ չէր կարող լինել։ Արդեն իսկ սկզբան է սա կազմակերպված, այս մարդու մտքով ինչ անցնում է, դրա համար եմ ասում, այդ տղա, երբ որ մտքով մի բան անցնում, մեր կողքով հարցը, հարցը պատասխանեն, բան անեն, ասեն, շեֆ, հələ մի քիչ համբերի, խելքի մոտիկ բան չի, ու սա լցվել են գործի, մի հատ դենց էլ խրող կանգնած են, իդեպ, երևություն, իդեպ, բոլորն էլ լավ չաղացած, բեմի վրա նայում են, այն չոլի աղվեսները չկան, արդեն շերը հետևների ձերևում է, արդեն չաղացել են, լծվել են, երևում է այդ 50 միլիոնը շատ լավ է վրաները ազդում, այդ պարգևատրումները, այն առաջ եթե սերժամնակ ասում են սա գողա, սա գողա, նա գողա, սա էլ մեկին չի ապացել, որ գողա, իսկ իրանք բոլորը ուղակի գանձագողեր չեն, Հրան Բագրատյանի ասացով էլի, գանձաառնետներ են, ասենք մի հատ գանձը անելի առնետի պես մտնեն լապ են, ընդեղ մեծ կրատրատաշկա դրած գանձը, խնդրեմ, պետք է ասենք, օրինակ են տղեն են բանը լուրջ հիվանդության բանակից ազատված արդարության նախարարը, շատ լուրջ վատ տեսքով, միջև սոր դեղնացը, օրինակ դա ասենք թե 6 ամսում լուրջ գումարներ է երկրից տարե, օրինական, ասում են ոնց, ասում են պարգևատրություն, պարգևատրվել են, հիմա ասենց պարգևատրումներով, գեղեցիկ, լափում են այդ ամեն ինչը, իրանց կարծիքով սա օրենքի սահմաններում